Բարի ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մեր հյուրն է ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը, մենք հրավիրել ենք մեր հյուրին խոսելու ներքաղաքական զարգացումների մասին, հնարավոր զարգացումների և ներկայիս իրավիճակի մասին. Պարոն Իսագուլյան, գուցե անդրադառնանք վերջի օրերին տեղ ունեցած իրադարձություններին, հետո արդեն հարց ու պատասխան միջոցով և ձեր ասելիքի միջոցով կանխոփենք ընդհանուր ներկայիս իրավիճակը։ Դե ներքաղաքական այսօր ամենա շատ քննարկվող խնդիրը, իհարկե, եթե դուրս գանք մշակույթի և այցելուների թեմայից, դա նախախորհրդարանի անդամների նկատմամբ որոշակի ձեռնարկներն են, որ կատարեցին իշխանությունները, այսպես կոչված կանխարգելիչ գործողությունների միջոցով։ Մենք կյանքեց լինենք այս պարագայում և ասենք հետևյալը, որ կանխարգելիչ միջոցառումներ ձեռնարկելու ժամանակ համապատասխան մարմինները նախ և առաջ պետք է ունենան 100%-անոց հավաստի փաստեր, որ նախապատրաստվում է ինչ-որ գործողություն, որը կարող է հանգեցնել ունենալ քրեական ծանր հետևանքներ կամ հասարակական բավականին մեծ հարմաշփոթ կարող է առաջացնել և մնացած այլ դեպքերի համար։ Կոնկրետ միջադեպերի հետ կապված մենք տեսնում ենք, որ կանխարգելիչ գործողությունների արդյունքում, երբ որ խուզարկվեցին նախախորհրդարանի անդամների տները, ըստ էության այնտեղ քրեական հետապնդելի որևէ բան չհայտնաբերվեց և այդ մարդիկ որևէ գործողության չէին նախապատրաստվում։ Այն, որ եղել են որոշակի կոչեր, այդ կոչերը չեմ կարծում, որ իրենց մեջ պարունակում էին այնպիսի վտանգներ, որոնք կարող էին հիմք հանդիսանալ, որպեսզի նրանց նկատմամբ սկսվեր այդ քրեական հետապնդումները։ Եվ ապրիլի 24-ը հարյուրամյակ առանց ռեժիմի, ճիշտ ասած, ես չգիտեմ այդ ինչ հարյուրամյակի մասին է խոսքը, որտեղ եթե խոսանանք բում իմաստի մեջ, գուցե 21-րդ դարի մասին է այդ հարյուրամյակը, այսինքն ոչ մեկը չէր ասում, որ դա ցեղասպանության հարյուրամյակը առանց ռեժիմի։ Սա էլ շատ հետաքրքիր է, որտեղ ստեղ միշտ փորձում ենք ապել ցեղասպանության, որ ապրիլի 24-ին ինչ-որ գործողություններ պետք է լինեին, երբ որ նախախորհրդարանի անդամներից շատ-շատ էր, թվում նաև Ժիրայր Սեֆիլյանը, հստակ հայտարարել էին, որ իրենք ոչինչ չեն արի, որ ապրիլի 24-ը, այսօր արդեն հայաստանյան բավականին լուրջ տերմին դարձած, հարամելու առում։ Ես կարծում եմ, ստեղ ուրեմն իշխանությունները իրենց իսկ արած համբուժողականության, համընդհանուր միասնականության, միմյանց նկատմամբ սիրով լցվելու այդ թեզերը խախտեցին և արեցին գործողություններ, որոնք ըստ էության խաթարում են հենց այդ ամեն ինչը։ Ընդդուք մինչև տեղի ունեցան տարբեր կարգի խոսակցություններ, այն էլ ոչ ավել, ոչ պակաս, Հանրապետական կուսակցության, ազգային ժողովի պատգամավորական խմբակցության քարտուղարի մակարդակով, որ այս անձիկ ֆինանսավորվում են թուրքերից ու ադրբեջանցիներից և նրանց փողերով փորձում էին ապրիլի 24-ը ուրեմն խանգարել, այդ հիշատակման օրը։ Սա արդեն բոլոր չափերի անցում է նշանակում, որտեղ գոնե Ժիրայր Սեֆիլյանը և Պավլիկը Մանուկյան, որոնք պատերազմի ժամանակ մնորում բավականին ծանր մարտերի մասնակցել են և պատրաստում եղել իրենց կյանքը տալ խանուն հայրենիքի, հիմա այդ մարդկանց մեղադրել այդ կարգի մեղքերի մեջ, ես կարծում եմ, սա որևէ հայի վայել չէ, առավել ևս ազգային ժողովի պատգամավորի են ուշխող կուսակցության ֆրակցիայի քարտուղարի։ Ինձ մինչև կոչերը նրանց նկատմամբ ինչ-որ գործողություններ մինչև նրանց ձերբակալումը կատարելը միանգամայն տեղ ինչ էր, եթե հաշվի առնենք, օրինակ, Շանթի հետ կապված դեպքը։ Այդ ժամանակ ես ինքս մի քանի անգամ այցելել եմ Շանթին, նրա հետ զրուցել եմ, նրանք բացահայտում էին գործողություններ, որոնց ժամանակ կանխարգելիչ գործողությունները արդարացված կլինեին, և այսօր ոչ Շանթարությունյանը, ոչ նրա որդին որևէ մեկը չէր գտնվի Կալանավայրում։ Իսկ այս պարագայում նման երևույթներ չկան, զարմանում ես անհամաչափության գործողությունների իշխանությունների կողմից, մի դեպքում առկա էր ամեն ինչ, մարդիկ բաց բերում էին ամեն ինչ ազատության հրապարակ, այս պարագայում ուղղակի խոսակցություններ են և այդ խոսակցությունների մակարդակում տեղի ունենում նման երևույթ։
Արժե նաև հետևյալը, որ կանխարգելիչ գործողություններ այս պարագայով, եթե կանխարգելիչ դրանք, պետք է լինեին զրույցների տեսքով։ Նախ եւ առաջ մարտական ընկերների հետ իշխանությունները ինչու են վարանում ամենաբարձր մակարդակով, նախագահի մակարդակով։ Խոսեին այն տղաների հետ, ովքեր շատ լավ հարաբերությունների մեջ են եւ Ժիրայրի եւ Պավլիկի եւ նախախորհրդարանի մնացած անդամների նկատմամբ։ Իրենք փորձեին անմիջական ուրեմն զրույցներ ունենալ։ Այնտեղ շատ շատերը ես գիտեմ պատրաստ էին, ընդհանրում նաև ես, որ եթե մեր անհրաժեշտություն լիներ իրենց հետ զրուցելու և համապատասխան մարդկանց հետ չցանկանային զրուցել, մենք էինք պատրաստ նման կարգի զրույց անցկացնել տղաների հետ, բայց բոլոր դեպքերում ես ասում եմ, որ ես վստահ եմ, որ այն տղաները, ովքեր Արցախյան ազատամարտի մեջ պատրաստ են եղել տալու ամեն ինչ, ապրիլի 24-ին անել գործողություն, որը կարող է ծանր հետևանքներ ունենալ Հայաստանի Հանրապետության համար, ամենևին ուրեմն բան չէ, դեղին չէ և ճիշտ չէ։ Մյուս կողմից հայ առաքելական Սուրբ Եկեղեցին ինձ համար շատ համասկանալի դիրքորոշում ունի ես կարգի խնդիրներում։ Եթե նայում ենք զատման թարաճ արարողությունների ժամանակ, Հռոմի պապը այցելեց Կալանավայր, լվաց 12, 6 սկին, 6 տղամար կալանավորների ոտքերը, ամփյուրեց դրա։ Լավ, մեր վեհապարկ հայրապետները, մեր արքեպիսկոպոսները, եպիսկոպոսները, վարդապետները ինչով են զբաղվում։ Այս պարագայում կարելի էր իրենց մասնակից դարձնել, թե իրանք արդեն շարքային հայ քաղաքացու հետ շփվելու և նրա հետ որոշակի հարցեր քննարկելու ժամանակ չունեն, հա, իրենք մենակ ամենաբարձր պաշտոնյաներն են, ես գիտեմ, որ լավ, հայրապետը նույնիսկ եթե շաբաթը 10 անգամ մեծ սիրով գնում է այցելում նախագահի աշխատակազմ և հանդիպում նախագահին, բայց շարքային քաղաքացին, շարքային հավատացյալներն ուր են մնացել։ Այսինքն այստեղ անհասկանալի էր նաև հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հոգևոր առաջնորդների դերը և նրանց բանը գործողությունները, որ նախ նրանք էլ պետք է գնային խոսել։ Իհարկե, ոչ են կրկնում, սրանք ես ասում եմ այն դեպքում, եթե այդ տղաները իսկապես պատրաստվում էին ինչ-որ բան անել, բայց ես չեմ կարծում, որ այդ ամեն ինչը խոսակցությունների թեմայից ավել էր լինելու։ Ուղղակի մեր իշխանությունները ցավոք սրտի, չնայած վերելներն ընդունում է, թե չեն զգում, հա, որ իրենց նկատմամբ ինչ վերաբերմունք կա, բայց տեսնում են, որ հասարակությունը շատ բացասական է տրամադրված իրենց նկատմամբ։ Սոցիալական խնդիրները Հայաստանում այսօր գտնվում են ամենածայրահեղ ծանր վիճակում, տնտեսությունը որևէ կերպ զարգացնել հնարավոր չի, արտաքին քաղաքական դաշտում ունենք բազմաթիվ ծախումներ, մեր քաղաքական կյանքում միահեծան իշխանություն վայելող հանրապետական կուսակցությունը ոչինչ անել չի կարողանում։ Եվ ցանկացած, հա, շարժում, դա կլիներ մինչև այդ Գագիկ Ծառուկյանի կողմից նախաձեռնած շարժումը, որը հասկանալի է, մասշտաբները մեծ էր, ստեղ իշխանությունը գնաց կոշտ մեթոդների։ Լավ, նախախորհրդարանը փոքր միջոցառում, ես չեմ կարծում այդ տղաները կարողանային այն մասսան հավաքել, որ սպառնար իշխանությունների այսօրվա ուրեմն իշխանությանը, բայց էլի գնում են կոշտ մեթոդների, ամենակոպիտ մեթոդների, պատճառաբանելով, որ ազգային միասնությունը ապրիլի 24-ին ուրեմն այդ միջոցառումը, այդ հիշատակի օրը չի կարելի փչացնել, երբ որ նայում ես հանրապետական կանայք ինչ են ձևով են իրենց պահել ծիծեռնակաբերտում, հա, հետո էլ սկսում են արդարանալ, թե ասում էինք բարձացել, որ տեսնենք ում ձեռքը ծաղիկ կա, դե լավ, ծաղիկը հասկացա բարձրացել, բայց այդ ընթացքում հեռարոցները որն են։ Այսինքն տեսնում ենք, թե մարդիկ ոնց են իրենք հարգում հիշատակի օրը, բայց հանկարծ մեկ ուրիշների հիշատակի օրը հարգելու այլ ձևի առաջարկմանը ոնց են վերաբերվում։ Սա ես կարծում եմ ուղղակի հոգեվարքի մեջ գտնվող իշխանության գործելաոճ է։ Լավ, 500 միլիոն էլ բարդ վերցրեցինք, մինչև հունիս-հուլիս էլ տվեցինք թոշակներն ու սոցիալական վճարները, օգոստոսից ինչ նորից պետք է բարդ կան։ Այսինքն այս վիճակում գտնվող իշխանությունները շատ զգայուն են դարձել և ցանկացած այլախոհության նկատմամբ ուղղակի գնում են բիրտ ու կոշտ մեթոդների, որը իմ կարծիքով ամենևին դեղին չէ։ Եվ ես ուղղակի կոչ եմ անում հանրապետական կուսակցության, հանրապետության նախագահի, իրավապահ մարմինների, ուղղակի ազատ արձակել այդ տղաները, հաշվի առնելով հենց ապրիլի 24-ը, որ արկա է, որտեղ բոլորս միասին փորձում ենք միասնական ուժերով գնալ և համբերության, համերաշխության, հանդուրժողականության մտքով։ Սա անչափ կարևոր խնդիր է, և հույսով եմ իշխանությունները
կանսան այդ խնդրանքին։ Այլապես ես կարծում եմ հայ ժողովրդին ուրիշ բան չի մնալու, քան դիմել Քիմ Քարդաշյանին եւ ասել, որ ինքը անպատասխան միջնորդությամբ դիմի հանրապետության նախագահին, վարչապետին, ազգային ժողովի։ Ուրիշ ձև չկա։ Ուծ այդ դեպքում կանսան նրա առաջարկին եւ կգնան այդ քայլերին։ Այլապես ոչ բացատրել են գործողությունները, որ հիմա արվում են։ Լրագրողը հարցում է։ Հիմա տեսեք, բոլորս հասկանում ենք ինչ ասել է ապրիլ 24-ը։ Որևէ մեկը Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ գնում է զոհերի հիշատակը խարգելու, նա միտված չէ որևէ մեկի կոչին անցալու և գնալու ինչ-որ գործողությունների։ Սա կամ գիտակցում են մարդիկ, կամ չեն գիտակցում։ Ունենք նորմալ պաշտոնյա, հասկանալ, որ այդ օրը անհնար է նույնիսկ ամենամեծ ցանկության դեպքում այն մարդով գնում է Եղևանի զոհերի հիշատակը հարգելու, երբեք այլ գործողության չի գնա, սա առաջին։ Երկրորդ, կազմակերպիչները իրենք շատ լավ հասկանալու էին, հասկանում էին, որ եթե այդ օրը ինչ-որ գործողություն անեն, որը դուրս է համընդհանուր այդ արարողությունից, ապա իրենք իսկ կունենան ժողովրդի դատաստանը։ Բայց մեր իշխանությունները երևույթների ու գործընթացների նկատմամբ այնքան ոչ ադեկվատ ընկալում ունեն, որ իրենց համար ցանկացած բան իրենց իշխանությանը սպառնացող վտանգ են որպես դիտարկում։ Ես վստահ եմ, որ ոչինչ տեղի չեն ունենա։ Գուցե ինչ-որտեղ միջոցառումներ կլինեն, այդ օրը շատ տեղեր են միջոցառումներ լինելու, շատերը հավաքվում են, օրինակ ես միշտ գիշերն եմ գնում, հա, ջահակիրներից հետո գնում եմ, տուրքը մատուցում եմ, հաջորդ օրը, եթե ընկերներս դիմում են, խնդրում եմ, որ երեկոյան միասին նորից այցելենք, եթե քանի դեռ նախագահի ապարատում է, պաշտոնական այցի ժամանակ նաև առողությունը, որտեղ երբ որ ասում ենք, պարտավոր ես դա քո պարտքները պրոտոկոլով, որպեսզի դու գնաս առողակարգով մասնակցես։ Ամեն մարդ ինչ-որ ձևով անում է, հետո կարող է հավաքվում են մարդիկ իսկապես ինչ-որտեղ, մարդկա աղոթում է, մարդկա չգիտեմ ինչ է անում, հա, փորձում են հիշել իրենց մեծերին, իրենց զոհերին, ովքեր ունեն այդ զոհերի շքիդը։ Հավաքում լավ թող իրավապահ ինչ-որտեղ։ Սրան պետք է նայենք զուտ, որպես ապրիլի 24-ը այդ կարգով հիշատակելու այդ տղաների նախաձեռնություն։ Ցավոք սրտի մեր իշխանությունները ցանկացած երևույթ, ցանկացած գործողություն դիտարկում են որպես իրանց իշխանությանը սպառնացող մեքենայի օգտագործման, որը անհասկանալի է։ Ես դա գիտեք, այն շատ հա տիրակալների մասին, որ կյանքի վերջում սկսում են իրենց զավակներին սպանել, հետո ընդհանրապես շրջապատում բոլորի մեջ փորձում են դավանել, գուցե այդ վիճակն է արդեն, ստեղ արդեն մենք պիտի հոգեբուժների, հոգեբանների դիմ։ Այսինքն կարելի ասել, իշխանությունները իրական դիմադիր ուժ են տեսնում հիմնադիր կողմից։ Ես կարծում եմ նրանք ցանկացածի մեջ են դա տեսնում, ու որ արտահայտում է ոչ այն միտքը, որ իրան, օրինակ եթե ձեր թերթը 168 ժամ կամ կայքը սկսի ինչ-որ բան գովերգումը չի եւ այլ իրանք ձեր մեջ տեսնելու են այն ուժը, որ ուզում է իրանցից այդ իշխանությունը վերցնել։ Այդ ցանկացած փոքր, մեծ, երական չի, արդեն լուրջ պաթոլոգիկ հիվանդություն է, պետք է մտածել այդ ուղղությամբ։ Լրագրողը հարցում է, հա, հարցում եք դուք։ Դրանք կապված տարբեր կանխատեսումներ են արվում, թե իրավիճակ է փոխվել Հայաստանի շուրջ, և կան լավատեսական կանխատեսումներ և հակատեսական կանխատեսումներ։ Ձեր կարծիքը ինչ է սպասվում, զարգացում է կարևոր։ Ես ասեմ, որ մենք պիտի նկատի ունենանք հետևյալը, որ Իրանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը մեր հարևան երկրներից ըստ էության միակն է, որի հետ մեր հարաբերությունները
ի սկզբանե շատ լավ են եղել ու զարգանում են շատ լավ ուղղությամբ։ Եվ Հայաստանը ի պատիվ իրան նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը, որը Ղարաբաղյան խնդրում շատ հավասարակ շրված դիրքորոշում ունի, նաև Հայաստանը խաղաղ ատոմային էներգետիկայի զարգացման մեջ Իրանի Իսլամական Հանրապետության հետ կապված որևէ խնդրի բացասական կերպով չի մոտեցրել, և նախագահների մակարդակով, բոլոր մակարդակներով ասել է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը, ինչպես բոլոր այլ պետություններ, իրավունք ունեն խաղաղ ատոմի գործարկման և այդ խնդիրներով զբաղվելու առումով։ Հիմա ճիշտ է, Ռուսաստանի հետ կապված այս պատժամիջոցների հոլովույթում փորձում են տեսնել, որ արևմուտքը, հատկապես Միացյալ Նահանգները, Իրանի Իսլամական Հանրապետությանը որպես գազի պաշարներով ըստ էության աշխարհում երկրորդ ամենամեծ տերությունը, հնարավորություն են տալիս, որ այդ էներգակիրները դուրս գան շուկա, և այդ շուկայի գների անկման շնորհիվ, հույսուն եմ, որ գները կլինեն, որտեղ և նավթամթերքների և գազի արտադրությունը բավականին էժան է, ինքնարժեքը բավականին ցածր է, դրանով կարող են նորից ռուսական տնտեսությանը մեծ վնասներ հասցնել։ Բայց ես կարծում եմ, այդ այնքան էլ ճիշտ տեսություն չի, որովհետև նախ եւ առաջ, գիտեք, որ Ռուսաստանը շատ շրջադարձ կատարեց դեպի արևելք, հաշվի առնելով այսօր զարգացող պետություններում էներգակիրների մեծ պաշարների անհրաժեշտությունը, ես չեմ կարծում, որ դրանով հնարավոր կլինի։ Եվ բացի այդ, եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը ուզենա դուրս գալ արտադրության այն մակարդակի վրա, որից հետո դա ուղղակի անդրադարձ կունենա ռուսական տնտեսության և Ռուսաստանի բյուջեի վրա, իրատեսական չեն, դրա համար էլ որոշակի ժամանակ է պետ, մի քանի տարի, գոնե 3-5 տարի, որ այն ժամանակահատվածն է, որ Ռուսաստանը կարծում եմ այդ ընթացքում կարողանալու է ոչ միայն տարբեր շուկաններ, այլ իր ենթակառուցվածքները նույնպես դասավորել, որ ճնշումները Ռուսաստանը շատ հանգիստ կարող է շրջանցել։ Այդ առումով մեզ համար ողջունելի է Իրանի նկատմամբ պատժամիջոցների վերացումը, դա մեր շահերից է բխում, ես ասեմ ոչ թե ամբողջ, հա, մի քանի հազարամյա հարևանությամբ իրար հետ ապրելով, իսկ երբեք Իրանի Իսլամական կամ Իրան պարսիկ ժողովուրդը հայրին բնաջնջելու, ձուլելու այդ կարգի խնդիրներ չի ունեցել։ Եվ եթե 1604 թվականի Շահաբասի ժամանակ իհարկե գաղթյալի քանակը բավականին մեծ էր, բայց հաստատ գիտենք, որ մինչև 25,000 հոգի հասցրեց մինչև ազատ Փարիահա, աշկներ քաղցրեց միշտ մեզ վրա, Սվանի շրջան կամ դեղ Զայանդերուտ գետի աջ ափում մոտավորապես 30 քանի հայկական գյուղեր հիմնվեցին, ապա այդտեղից հետո հայերը բավականին ծաղկում ապրեցին, համայքը դարձավ բավականին մեծ, գիտեք, որ հետո դրանից հետո ձևավորվեց Հնդկաստանի Կալկուտայի մեծ կառույցը, դրանք հիմնականում պարսկահայեր էին, չնայած 1828 թվականին Թուրքմենչայի պայմանագրից հետո բավականին մեծ քանակությամբ հայեր գաղթեցին նաև Կրասնադարի մարզ, Հայաստան, ուրիշ տեղեր, բայց միևնույնն է, պարսկական գաղութը մնաց մինչև մեծ ներգաղթը դեպի Հայաստան, և խորհրդային իշխանության տարիներին, այդ 70 տարիներին, եթե վերցնում ենք, միայն պետությունը, դա Իրանի Իսլամական Հանրապետությունը կամ Պարսկաստանը, որտեղ կառուցվում էին հայկական եկեղեցիններ։ Ես վերջերս պատիվ ունեցա 2 տարի առաջ այցելել Իրանի Իսլամական Հանրապետությունը, այնակ ասենք, այդ նույն գյուղերը, որտեղ ըստ էության հիմա հայեր չէին ապրում, վերականգնում էին հայկական եկեղեցիները, մեր գերեզմանները գտնվում էին բացարձակ իդեալական վիճակում։ Եթե ես ուղղակի հարցեցի, որ լավ, հիմա հայեր չկան, վերականգնողական աշխատանքները, վերանորոգման աշխատանքները, ասեց, սա մեր մշակույթ։ Այսինքն մենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ես կարծում եմ, միշտ ենք ունենալու շատ լավ հարաբերություններ, և ինչքան Իրանի Իսլամական Հանրապետության ազդեցությունը տարածաշրջանային շնորհ տարածաշրջանային հզոր պետությունը և մեծ ազդեցությունը գործընթացների վրա, դա մեզ համար դրական է։ Ես կարծում եմ, այդ ուղղությամբ մեզ համար որևէ անհանգստանում ընդհակառակ ուրախանալու առիթ ունի։ Պարոն Սակուլյան, ինչպիսի հնարավոր հետագայում զարգացումներ եք կանխատեսում Հայաստանի Հանրապետությունում, ապրիլի 24, ապրիլի 24 հետո ինչ, սահմանային շրջանում լարվածություն,
Արտաքին գործերի նախարարների հանդիպում Լավրով Նալբանդյան. Ղարաբաղյան հարց. Ինչպեսի կանխատեսումներ եք տեսնում այս կոնտեքստում? Ես ասեմ, շատ կարևոր է, որ այդ հանդիպումների շրջանակում, հատկապես Լավրովի այդ հանդիպումը, որտեղ Լավրովը շատ հստակ ձևակերպ տվեց հնարավոր պատերազմի վերսկսման կամ կոնֆլիկտի ռազմական լուծում տալու տեսանկյունից, շատ հստակ էր, որ Ռուսաստանը դա չի հանդիպի, սա շատ կարևոր էր, ես պատկում եմ. Ղարաբաղյան հիմնախնդրի հետ կապված, քանի որ շատ են խոսում, միշտ փորձել եմ այդ հարցը ասել, որ այդ հարցը լուծվել է 94 թվականին, դե ֆակտո, դե յուրե կլուծվի երբ, դժվար է ասել, բայց կարծում եմ այդ հարցը փակված է, իրավիճակի փոփոխության կամ ներկա ստատուս քվոյի վիճակի փոփոխություն ակնկալել որևէ պարագայում անհնար է, որտեղ ցանկացած ստատուս քվոյի փոփոխություն հանգեցնելու է բավականին բարդ իրավիճակի և նաև պատերազմի վերսկսման։ Սա հասկանում է և Ադրբեջանը, սա շատ լավ հասկանում է Հայաստանի Հանրապետությունը, հասկանում են եռանախագահող պետությունների ղեկավարները և կարծում եմ, մեր ստատուս քվոն արդեն բոլորի համար դարձել է այն վիճակը, որից դուրս գալ որևէ մեկը չի ցանկանում։ Մենք որ դա պաշտպանվելու է, այսինքն ուղղակի շատ լավ կլինի, որ մենք կարողանանք ներքաղաքական կյանքում ստեղծել մի մթնոլորտ, որտեղ ամեն ինչ կգնա նրան, որ զարգանա մեր տնտեսությունը, զարգանա մարդու միջին բիզնեսը, այսօր առաջին երևի հետ հարցադրություն ասեցի, բայց հիմա էլ կրկնեմ, որ շատ տարօրինակ բան է տեղի ունենում, նույնիսկ այս պարագաներում բարձրաստիճան պաշտոնյաները, նախարարները, որոնք ժամանակին հարկային ու մաքսայիններ իրանց տան բանը, ֆինանսների նախարարությունը այդ համակարգով էլի իրանց տակ եկել է, գնել եք այդ բառի համար, բայց հիմա ասենք շորս կենտրոնում նարեկին խորհրդային, բոլոր տեղերում ստեղծել են կարպակ խանութների ցանց, ուրեմն գիտեք, որ Հայաստան շաքարավազ ներկրում է Սամվել Ալեքսյանը, որը 270 դրամով հա իր վաճարկի կետերում, սուպերմարկետներում վաճառվում է, այդ գնով տալիս է, լավ, խանութների, խանութները տանում են շրջաններ, մի 5 դրամ, 370 ես երևի ցիրս փոխացեցի, մի 5 դրամ ավելացնում են, մի կերպ կարողանում են իրանց, հիմա կրպակ խանութների ցանցը 340-ով, կարել է շաքարավազը դրել, ավելի ցածր էր, քան ներկրողը, խորանում ես, պարզվում է դրա ղեկավարը Գագիկ Խաչատրյանն է, բանը, ֆինանսների նախարարն է, հիմա լավ, ո՞նց են դա բերում, տանում են այդ խանութներում շատ ապրանքատեսակներ, առաջին անհրաժեշտության, ստացվում է շուրջը եղած, մարդիկ էլ բացի այդ առևտուր ուրիշ ապրելու միջոց չունեն, ճիշտ է, ինչի անունով է ձևակերպված և այլ և այլ, ինչ-որ պատգամավոր է լեննականցի, չգիտեմ, կարևորը դա չի, բայց հիմա այս մյուս խանութները բոլորը ստիպված փակվում են, այդ մարդիկ բոլորը հիմա գրել են վրեն վաճառում է, գնացեք շրջ կենտրոնների հիմնական մեր մարզերի, գրացել, վաճառվում է, գնում է, որտեղ ինչ-որ գնում ես, ասում ես, ինչ ես, ասում եք եք եթե տանում է այդ կրպակ խանութն ես, մտնում ու զարմանում ես կների վրա, ուրեմն բերողը հաստատ չի մաքսաձեռնում իր ապրանք, այլապես ոչ կարող է, ավելի էժան կամ ցելախոնի տակ շաքարավազ է բերում, սա արում են պետրական բարձրաստիճան պաշտոնյաները, ովքեր այդ համակարգի մաքսաձեռնման պատասխանատու են, դե լավ, այս մարդիկ հագենալու չափ, հաստատ գիտեմ այդ մարդիկ միլիարդավոր դոլարներ արդեն դրսում ունեն, ընդ որ իրանց փողը Հայաստանում չեն ներդնում, լավ, ինչ նախագահին ոչ մեկը սա չի զեկուցում, նախագահ սրանից տեղյակ չի, էլի պետք է Քիմ Քարդաշյանին խնդրենք, որ այս մասին իր ինչ էջեր ասում, ես չգիտեմ, 77 միլիոն ընթերցողները երևի կվախենան, որ այդքան մարդ կիմանա, իսկապես մտածում ես, ոնց կարելի է մեր իշխանություններին բացատրել ամենատրիվյալ բաները, որ լավ, մարդը կներեք, պապս ասում էր, մի փորից ավել չենք չի ուտելու, լավ, սրանք քանի փոր ունեն, և եթե այս պետությունը իրանց մտահոգում է, իրանք պետք է աշխատեին այդ մարդու միջին, իրանք լավ ունեն, ունքան ունեն, որ իրանց հազարամյակ թոռներին էլ հերիք է անելու, թող իրանք դուրս գան այդ դաշտից, թողնեն մարդու միջին բիզնեսը զարգան, իրանցը տարել արդեն դրսում պահել են լավ հերիք եղա, բայց սրանք ուզում են այս երկիրը կործանեն առատ է, որտեղ դի մանգալ երկրի հայրենիքի թշնամիններին, ոչ թե Ժիրար Սեֆիլյանի ու Պավլիկի մեջ է, այլ նրանց մեջ, ովքեր է պատերազմի տարիներին անհայտ էր, թե ուրեի,
Բայց հիմա եկել նախարարներ են դառը, ու ինչ կա երկրում թալանում են։ Սրա մասին դի ես կարծում եմ, մտածել սրա մասին գրել։ Լրագրողը հարցում է։ Ինչպես Նոր իհարկե այդ պատմությունը ամբողջությամբ եմ պատմելու, բայց չեմ կարծում այսօր է պատահարիթը։ Բարգավաճ Հայաստանի ստեղծման մեջ պարոն Քոչարյանը որևէ մասնակցություն չի ունեցել։ Սա առաջին։ Հիմա ես մի անգամ ևս կրկնեմ ստիպը։ Հայաստանում կուսակցություններ, որպես այդպիսին ձևավորված չեն, եւ այդ ոչ թե գալիս է ներկա փուլից, այլ գալիս է հենց 88 թվականից, երբ որ շարժումը սկսեց այդ անկախությունից, չեն ձևավորվում կուսակցությունները, բացի հայերապահական դաշնակցությունը, որը դրսից գիտեք եկավ Հայաստան և կարողացավ իր ավանդական հարցերով որոշակի կառույցներ ստեղծվել, որը ցավոք սրտի հետագայում նորից շատ մեծ կախման մեջ եղավ ինքնաբավության առումով և ստիպված եղավ կուսակցություններ, զարգանում էր, եթե նախագան այդ կուսակցությունից է, կուսակցությունը կա, հենց նախագան կամ որևէ մեկը դուրս էին գալ, այդ կուսակցությունը որպես այդպիսին վերանում է։ Հարց կար, որ կուսակցությունները ձևավորվեն։ Շատերն էին գալի առաջարկում, հա, որտեղ միշտ մեր մոտ թվում է, թե երկրի նախագահ պիտի զբաղվի կուսակցությունների ձևավորման հարցում։ Քոչարյանը ասում էր, ինչ ուզում եք արեք, այդքան նաև ես որ ազգային անվտանգության հարցերով խորհրդականն էի, ամենը ով մտնում էր ինքը ասում էր, գիտեք որ աշխատակազմի ղեկավար պարոն Արտաշես Թումանյանն էլ նախաձեռնեց ինչ որ բան, բայց նախագահը հստակ ցույց էր տվել, որ ինչ ուզում եք արեք, պետական ռեսուրս չօգտագործեք։ Գիտեք, Վարուն Թումանյանը աշխատակազմին փորձեց ներգրավել, դրա հետևանքը ինչ եղավ։ Պարոն Ծառուկյանը ոչ Հանրապետության նախագահի առաջարկությամբ, այլ միանգամայն ուրիշ մարդու առաջարկությամբ, ես ուղղակի իմ այդ մարդու անուն ազգանունը չեմ ասում, բավականին բարձրաստիճան պաշտոն է, միանգամայն նախաձեռնեցի կուսակցության ստեղծում։ Ուղղակի իրենց հաջողվեց, որտեվ պարոն Ծառուկյանը չէր խնայում անձնական միջոցները կուսակցություն ձևավորելու ստեղծելու հարցում։ Հա, հարաբերությունները նորմալ են, բոլորի մոտ տպավորությունը, որ այդ կուսակցությունը ձևավորում է պարոն Քոչարյանը։ Եվ պարոն Քոչարյանը այդ հարցազրույցը կարգավորել է, եթե ինքը իրան սատարել ԲՀԿ-ն կամ ինքը լինել ԲՀԿ-ի թիկունքում որպես այդպիսի, երբ այս ֆորմատով չէ ձևավորում։ Ավելի բաց եմ փորձել, չնայած ես իրավություն եմ մեկնաբանելու Հանրապետության երկրորդ նախագահի ասածը, բայց սա նշանակում է, որ իր երբարոն Տեր-Պետրոսյանի հարաբերություններն ինձ էին, որ ինքը այդ երկարքում անելիք չէր ունենա, այդ այդ կուսակցությունը իրան է լինել, կամ այդ կուսակցությունը իրան աջակցել, այդ ֆորմատը չէ ձևավորվում, այսինքն ինչքան կարելի է ասել, որ այդ մարդը դրա հետ կապ չունի։ Եվ չեմ կարծում, ուղղակի ինքը ասած այն ինչ-որ բացարձակ ճշմարտություն է, ևս մեկ անգամ։ Եվ կարծում եմ ստեղ որևէ այլ բաներ քնտրել։ Արկայությունը նույնիսկ կարողացաք հետաքրքրություն ցուցաբերել այս կարգի խնդիրների մտածում։ Շնորհակալություն, համար եք ասում ես ծառայված։